առաջին պլանում Կաքավաբերդն է իր ավերված պարիսպներով, սպիտակ ամպերի մեջ սևին տված բուրգերով և բուրգերի գլխին վեհորեն սավառնող քարե արծիվով, ինչպես նաև դիմացի ձորում գտնվող Բասուտա գետով։ Ինչ է դա։ Աննա, Կկտրես, չէ՞։ Ինչ։ Կկտրես, Չէ, չեմ կտրի։ Պատմվածքում տեղ գտած հերոսները իրենց զգում են ինչպես բզեզը։ Սխալ ասի։ Եվ բացի հին աշխարհի Վայրկյան լրջանա։ Լրջաց։ Սկսի։ Սկսի։ Աննա, սկսի։ Սկսի։ Վայրկյան։ Հեշկով արա, որ խոս։ Արեցի։ Մենք այստեղ անցկացնելու ենք գրքի քննարկում։ Գրողը չէ։ Լավ, սուսեք։ Իսկ առավել ուշագրավը դեռ առջևում է։ Դրանում Անջատեք։ Աննա։ Սկսի։ Հնագետը միայն վայ, ամառնում եմ, Տեր Աստված։ Սրանք թվում են արտահայտությամբ տպավորչական հնարքներ են, որոնք ընթերցողին հնարավորություն են տալիս Չէ, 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 չէ։ Գնաց, Աննա։ Աննա, սկսի։ Խոսում։ Աննա, կկտրեմ, դու սկսա։ Եթե Աննայի վրեն էսքան ծավալված։ Սկսինք։ Վայ, ընկեր Խաչատրյան, ասեք, որ ուզում եք չներվայնանա։ Լավ, սկսա, այսքանը կկտրենք։ Աննա էլ ստեղ ջերևա։ Աննան էս, արի։ Ասա։ Իսկ առավել ուշագրավը դեռ առջևում է։ Դրանում համոզվելու համար ուշադրություն դարձնենք պատմվածքում տեղ գտած խառնի։ Սուզան, դու Ուշադիր եմ, սխալ բան չխոսեմ։ Դու